Ես կարծում եմ մոր եւ մանկան կենտրոնը հայ գերմանական բարեկամության լավագույն օրինակներից մեկն է։ Խորին շնորհակալություն եմ հայտնում ձեր նվիրատվության համար եւ ցույց տալու համար, որ այս բարեկամությունը իսկական բարեկամություն է երկու բարեկամ ժողովուրդների։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ճիշտ նույն գումարի չափով Հանրապետության նախագահ կնվիրաբերի նույն մոր եւ մանկան կենտրոնը։